Անկարան զսուշացնում է Վաշինգտոնին, որ ռուսական S-400 Զենիթ հարթիռային համակարգերի գնման առընչությամբ ամերիկյան ճնշումը Թուրքիայի վրա կարող է բումերանգի ազդեցություն ունենալ։ Եթե որևէ այլ երկիր առավելապաշտական մոտեցում է ցուցաբերում մեզ, ասες դիտես կամ երուզածովը լինելու կամ ոչինչ ապանման վերաբերմունք, նայլ ուղությամբ է տանում՝ հայտարարել է Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քալենը։ Ռազմական նույն դաշինքի ՆԱՏՕ-ի անդամներ Թուրքիայի եւ ԱՄՆ-ի հարաբերություններում լարում նա կն հայ դարձավ 2019 թվականի ամրանը երբ Թուրքիան հայտնեց ռուսական արտադրության S400-ների գնման մասին Միացյալ Նահանգները համարում են, որ ռուսական Սենիթա հարթիռային համակարգերն անհամապատերելի են ՆԱՏՕ-ի տեխնոլոգիաների հետ և սպառնալիք են հանդիսանում Եվրոատլանտյան ռազմական միության համար։ Թուրքիան իր հերթին հայտարարում է, որ հետքայլ չի անելու ֆընտրահարույց սպառազինության հարցում, քանի դեռ Միացյալ Նահանգները զիջումների չգնում աշխարհ քաղաքական մի շարք հարցերի համատեքստում։ Ամերիկյան կողմը պետք է հասկանա Թուրքիայի ազգային անվտանգության շահերը։ Մենք ցանկանում ենք կոնկրետ քայլեր տեսնել մեր դաշնակիցների կողմից ասելը Ռեջեփ Թայպերդողանի խոսնակը Կիրակի Բլումբերգում հ հարաբակված հարցազրույցում։ Նախորդ տարվա դեկտեմբերին ռուսական համակարգերի գնման առընչությամբ ԱՄՆ-ն բաժանիչոցներ կիրառեց Թուրքիայի նկատմամբ։ Բաժանիչոցները վերաբերում են այդ երկրի ռազմական արտադրության ոլորտին։ Ավելի վաղ ամեն Թուրքիայում բացառել էր EV35 կորցանիչների արտադրության ծրագրից, որտեղ Թուրքիան ոչ միայն արտադրող էր, այլև սպառող։ Վաշինգտոնում վարչակազմի փոփոխությունից հետո Թուրքիան մի քանի փորձ է արել բանակցել ու ահմկահարույց քննքի վերաբերյալ, սակայն միացյալ նահանգները ողջաբերաբար հայտարարել են, որ պատժամիջոցները շարունակելու են այն գործել այնքան այն ժամանակ, քանի դեռ Թուրքիան չի հրաժարվել ռուսական զենիթահարթիռային համակարգերից։ Իբրահիմ Կալենը նաև հայտարարել է, որ ԱՄՆ-ն կանխել է Թուրքական արտադրության 30 հատակարծակողական ու ուղաթիռների վաճառքը Պակիստանին։ 1.5 միլիարդ դոլարի ժողովրդական գործարքը չարգվել է, քանի որ համանված աջամիջոցների շրջանակում ԱՄՆ-ն հրաժարվել է Թուրքիային արտոնագիր տալ ուղաթիռների շարժիչների արտահանման համար։